հենց այս բան Երանոսյան, դուք այս դատական գործընթացներից ինչ սպասելիքներ ունեք, ինչ ակնկալիքներ ունեք։ Միասին ենք կլնելու ու կտեսնենք ինչ կլինի։ Չէ, ինչ եք սպասում, ասում եք, որ մեղադրանքը չեք ընդունում այս դատարանից, ձեզ ինչպիսի որոշում կայացնի ձեր մոտ։ Ես չգիտեմ, բանս։ Պարոն Երանոսյան, հետևում եք ներ հավաքական իրավիճակին, ոստիկանության գործնականության ինչ կարծիք ունեք։ Ես անցյալ անգամ ասացի, ես ոստիկան չեմ, զինորական եմ։ Դե համակարգ։ Հետևում եմ բանակին։ Պարոն Երանոսյան, անցյալ անգամ ասել եք, որ այգի եք մշակում, հիմա ձմեռը այգին մշակելը քննիք, չկա, ինչով եք սպառում։ Ջերմոցը մշակել եք։ Ջերմոցներ ունեք։ Ունենամ։ Իսկ բիզնեսներ ունեք։ Ոչ։ Ոչ մի։ Ոչ մի։ Ձեր անունը ո՞նք է, չի կամ չգիտեմ, հայկաների անուններով է ճունի։ Չէ, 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 չէ։ Ասիկ զինվորականի հարցը կապելու։ Ձեզ կհասնեմ այս դեպքում զինվորների հագուստեր փոխվում։ Ես ձեզ խոստացել եմ տեսա ժապավեններին այդուց միասին, դրանց հետո ես կխոսեմ, ամեն ինչ կխոսեմ, ինչ հարցեր տա կպատասխանեմ ձեր հարցերին։ Ձեր նկարածները, որ է նկարել եք դուք, ու ես ինչի համար եմ այս տեղը, միասին նայելուց հետո տեսա ժապավենները, պատասխանել եմ հարցերին ես։ Ասեք, դուք վստահ եք, որ այդ Զարիա, 8 հատ Զարիա օգտագործելու, կիրառելու իրավունքը լիազորությունները ամբողջությամբ ունեցել եք։ Դուք եք նկարողները այս ժամանակ եղել, դուք ավելի լավ եք, տեսել եք։